Ողջույն բոլորին, սիրելի հետևորդներ, ձեզ հետ գնում եմ իմ այգի, այն այգու այն հատվածը, որտեղ որ ընդհանրապես վարուցանք չեն կանում ու այդտեղ լիքը բերք կա, հանդը լիքը բերք կա, հավաքող չկա, իմքի սուրում մի այդպիսի երկ տողուներ է, ասում էր, չեմ հիշում, որ հիմա ես ասեմ, սիրելի հետևորդներ, լիքը թթված ունեմ, թթվի մատերիալ, հիմա հերթով որին հասնեմ կասեմ, այդ որն այդ ոնց ենք թթու դնում, որն ինչի է օգտակար, որն ենք սիրում ու տեղ, մի անգամից մաքրելով կքաղեմ ու առանձին էլ կդնեմ, որովհետև հաստուբարակը տարբեր տևողությամբ ենք խաշում, որ մեկը փափուկ, մեկը պինդ չստացվի, գնացինք, եղանակից էլ ոնց որ ասում են, հաղթենք եղանակին, էլի հասցնեմ թթված ու սկաղեմ, քանի դեռ եղանակը չի փչացել։ Այսօր շաբաթօրը, ճիշտն ասած շաբաթօրյակով ենք սկսել, բայց ոչ թե աշխատավայրում, այլ տանը։ Ամուսինս երկու օր առաջ իր պադվալներ հավաքել, իմ ու քո եմ անում էլի, իրան մասերի գործիքների պադվալունի, այդ հավաքեց, ես էլ նախանձվեցի, այսօր վեր կացավ, ասեցի, բա իմ բանկեքի պադվալը, համել են մի անգամ բանկա վերցնելիս, տեսախցի կնենց էի պահում, որ խլամներս չերևա, ինձ թուքում ուր անեք, հիմա այսօր վերջում կգնամ ցույց կտամ, թե ոնց ա մեծացել, հրզակացել, արխեին մտնում, դուրս եմ գալիս։ Այսօր էլ ես շաբաթօրյակ արեցի, գնացի, մի քիչ հանգստացա ու որ տեսա եղանակ նունքերը գիտելա, ասեցի չէ, որ մի հատ էլ անձրև եկավ, արդեն թթվացուս կպրավի, այդպես ենք ասում, կչորանա, վաղթն անց կգենա, ժամանակը կանցնի ու էլ քաղելու չի լինի, ամլիկ չի լինի, ցույց տամ տարբեր, երևի առանց մաքրել ժամանակ ցույց տամ, որ հասկանաք որը որնա, տերևներից, ես մենք ասում ենք տրտրուկ, ես էլ գինազոխնա, իմի ջայլոց ասում են գինազոխը վեր եսպես թարմ վիճակում շատ ուտում են, շեշվում են, տակից մի քիչ կա, մի քիչ էլ ուտեմ էլ, պիտանի չեմ լիլ վաբշե, մա թպերն էլ ցույց տամ երևի, թե որ ավելի պարզ լինի, դե հաստատ ովքեր գիտեն արդեն իրանց համար պարզա, անգիր գիտեն թե հոտից, թե տեսքից, բայց ովքեր էլ չգիտեն, թող տեսնեն, կամ ովքեր գիտեն, թող վերհիշեն, մաքրելն էլ մաքրում ենք, տերևներից չեմ դնում, այս կոնկրետ գինազոխնը, ու այսպես չափ էլ տալիս եմ մի անգամից, որ խաշելու ժամանակ էլ չկտրատեմ, էլի ժամանակ չկորցնեմ, հետա քաղելիս մաքրեմ ու պրծնեմ, կարանք նաև այս տերևները հեռացնենք սա էլ, ընդհանրապես թթու են դնում միջուկները ժողովուրդ, են կողքի չոր տերևները չեն անում, հահա, այսպես, սա մեր գինազոխնա։ Այգու ես մի հատվածից պրծա, չես ուտեմ ասմ, էն մի հատվածից պրծա ես գոլ են էլ լիք կա, էլի շարունակ եմ ուրեմն, մի տեղից պրծնեմ նոր, երևի թե առանց մաքրել կաղեմ, միշտ մաքրելով եմ կաղել, բայց արևն էլ արդեն կծումա, ոնց ասում են, հաստատ անձրև կգա, որպիսի կիսատ չմնամ կամ թաց չլեմ, ավելի լավա արագարակ կաղեմ ու ծածկի տակ կնստեմ, համ կխոսենք, համ էլ կմաքրեմ, չէ, գնամ, մի հատ թթվացվի դաշտ եմ ընգել, որ չեմ կարեմ պրծնեմ, որ դուրս գամ, ենքան շատ կա,
սիրելի հետևորդներ, քանի հիշում եմ ասեմ, էլի, ճիշտ է, լավ, ակտիվ բաժանորդագրվում եք, բայց ինձ թվում այն մարդիկ, ովքեր նոր են միանում ալիքիս ու չեմ հիշացնում, այդպես հոլովակը նայում, մոռանում դուրս են գալիս, խոսքս նրանց է վերաբերվում, խնդրում եմ բաժանորդագրվեք, լայքեք հոլովակներս և գրեք մեկնաբանություններ, սիրով սպասում եմ, ու ուզում եմ մի քանի հետևորդի ողջունեմ, նախ ներեգություն եմ խնդրում մնացածին, բայց այսպես յուրաքանչյուր հոլովակում կառանձնացնեմ մի քանիսին ու հերթը հաստատ բոլորի տել կհասնի։ Ողջունում եմ Ազատ Պապիկին Սարի գյուղից, շատ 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 ուրախ եմ, որ նայում եք հոլովակներս ու առանց ճանաչել, առանց ձեզ տեսնել, շատ շատ սիրում ու ողջունում եմ։ Սիրելի հետևորդներ, թթվացու, թթվի մատերիալ մեր մոտ շատ շատ ալինը, կա կինազով, կա իծկոտ, բլդրղան, տրտրուկ, շուշան, լիքը հնարավոր այս պահին մոռանամ, եթե հանդիպեմ, դա հետա անպայման կասեմ, բայց եթե հնարավորա որ լինեն ու հիմայիմ այգում չկա ու ես մոռանամ։ Այս թթուներից ես այդպես գիտեմ, որ տապակում են միայն շուշանի թևերը, մնացածինը չի կարելի։ Չեմ հիշում, որ թթվի թևերնա, որ իրոք վնաս է նույնիսկ, ոչ թե չի կարելի, այլ նաև վնաս է տալիս մարդկանց, ու այդպես շատերը թթու են դրել գերել ու լավ չեն զգացել, մի խոսքով, ինչ որ կարելի է եկեք են փորձենք, բայց իմ ամենասիրելի թթուն դա կինազոխի թթունա, ու ինչ քան ուզմա ասեն, որ ու դմս շաշվում ես, միևնույն է, ես եթե անցել եմ թթու քաղիլ, հաստատ երկու բերանելա պիտի ուտեմ սրանից, որովհետև չգիտեմ, համ սուր հոտ ունի, համ պինդ չի, լավ խրտխրթում է, հավեսով է, համով է, ընդհանրապես, որ գնում էինք հանդի են վաղթ, մոշի, մորի, ոչ միայն են վաղթ, այս վաղթել ենք գնում, նախեղթվի, ում աչքներ վրեն են հախեղթվի, ասում էին, եթե հանդ քաղել ու սկսում ես ուտել, չես կարա հավաքես, պիտի քաղես, վերջացնես, ամանդ լցնես, կամ որոշ ես, որ էլ չես քաղում, նոր սկսես ուտել, թե չէ, որ մեկ սկսում ես ուտել, ամանդ այդպես էլ չի լցվում, հա, պոկածը կցում ես բերանդ, ընդհանրապես, բայց ես այդպես չեմ, նույնը նաև տանը խմորեղեն կամ ուտեստ պատրաստելիս, համը տեսնում եմ ամենավերջում, մարդկա չէ խմորեղեն է թխում կրեմից, պարտադիր համ տեսում ամատը բերանն է տանում, ես չէ, տենց չէ, բայց մինա, ով ուտում է, ով ուտում է, ես մարսում եմ։ Սիլեր, ժողովուրդ, տեսեք, ես էլ ավելուկա, այս, տեսեք ես ինչ է, լավնա, բայց դես քանը տանեմ, ինչ անեմ, եկեք եսօր ավելուկը թողենք, լավ էլ մեզ թուպա, ինձ թվում այի գումը սել կունենամ հաստատ, այի գումը սել կլինի, վիլուկ, վիլուկ եմ ասել, թե փիպորտ, ուղեղս կախեց արդեն, ինքան կախարած կցակի լոս։ Մի օր էլ հաջորդ հոլովակն էլ կամ վերջը մոտ հոլովակներում էլ ավելուկ կհավաքենք այգուց, չնայած որ շատ են գուզում եղանակ լինի ու շաբաթ-կիրակի, որ աշխատանքի չլինեմ, գնանք մրգուզ ավելուկի, հատուկ այդպես վեր կերանք ու գնանք ավելուկի, համ միափորի լեռներ, մրգուզ այդպես են կողմից, այս կողմը սիրուն ձեզ ցույց կտամ, գնալը կնկարահանեմ, քաղելը կնկարահանեմ, մեր սար ու ձորը կնկարահանեմ, ես մի մեշուկ վիլուկ կպիրեմ, դուք էլ հիշողությունների գիրկ կգնեք, բայց իտի մի թուպ տեսա, ասեցի խոսքը ավարտեմ, նոր էտել նկարեմ, գիտել եմ, ցույց տամ, ասեցեք էդ ինչա, ով կարա ասի ես ինչա, աղջի չորացել արդեն, չոր մասը, սաղա չորացել ապսուս, վայ է,
Վարքյան, տնանք մի հատ գոնե ամլիկը չկա մեջները, իս մեկը ոնց որ թե, ունի տեղ, ըհը, ամլիկ տեղ գիտա, տեսեք, սրան մենք ասմենք կծվուկ, վրեն մի քիչ պշերի նման վաներ կա, բայց ծակող չի, սա կլպում ենք ու ուտում, ինչի համի չգիտեմ, ով քերկերել են նրանք կիմանան, թե չեն ենց, որ ասեմ կարան բացատրեմ ինչ համունի, չունի, թթվացուների համի ինչի, անունը ճիշտ է դրված, կծվուկ, մի քիչ կծվություն ունի, ու համովա, արդեն կատ-կատ ուզմա անձրևն սկսի, հավաք եմ թթքաղածս թուրպուկնին ու բարձրանան դում։ Վայ է, բզարեց, զոլ բզարեց։ Շոտ էր պուչուր, եկի չեր, այս ուտում է։ Հա, մեր ու ենք ամենք, այս կծին։ Չանք չանք, որ դերսին։ Այս էլ անուշաբույր յասամանը, ժողովուրդ ասեք, որ ամեն սեզոն, տարվա ամեն եղանակ իրա հետաքրքրությունն ունի, իրա սիրուն կողմերն ունի, հիմա ծաղիկներից էս ժամանակահատվածը ոնց կարաս չսիրես, իսկ կանաչը շատ եկավ, որ մի քիչ էլ ծաղիկ դևա։ Անուշ, ու գիտմեք ինչին կանում եմ վաղ, մեջին շատ տերևներ ունեցողը ընդհանրապես 4 տերև ունի յասամանին, իմ յասամանին, կամ ես այդպես գիտեմ, 5-6 թևանոց, որ ճարում ինք, ասմ ինք կերեք, երազանք պահեցեք ու կերեք, երազանք կիրականանա, ով այշը, մի գուցե դուք չեք արել, բայց ես արել եմ, ու թերսի պս, հմի սրա վրա, 5 ճուղանի կավը, 5 տերևանի չկա, տեսեք, խոսքը սրա մասին աչկի, 4 հատա, երևը մաչ է, բա մի 5 հատ գիտնիլ չտեմ, ուտեմ։ Չնայած պարտադիր չի ուտեմ, որ երազանքս իրականանա, երազանքներից մեկն իրականանա, եթե դուք ակտիվ բաժանորդագրվեք ու ալիքս մեծանա, այ քեզ երազանք, յասամանոտիլով չի, ձեզանովա։ Կինամ թթված ուսանդրեմ։ Սելիմ, թթվացուն, Սելիմ ծաղիկնի, զուրով եղանակի ձերից խլելով, հանդես կաղեցի բրծա, մենք հանդը ասում ենք ժողովուրդ, այգուց կամ անտարից հավաքած այսպիսի բաներին, դա կլինի թթվացու, դա կլինի միրկ, բանջարեղ են, են ամեն ինչը, ինչը, որ հավակում բերում ենք տում, որ մեզ պետքա։ Հիմնականում իմ թաղասների մեծ մասը գինեզուղ էր, իմ ամենասիրելին, իմ իջայլոց կարանք նաև
թթու դնենք, կարանք բացի թթու դնելը, ուշքս մի տեսակ ուրիշ տեղա շատ գործում եմ, արդեն էլ չեմ կենտրոնանում ուշացավ, չգիտեի, որ այսքան հանդուն եմ, ճիշտն ասած, այսքան լավ թթված ունեմ, մի ժամ կքաղեմ դրա համար, մնացած գործերս, մնաց մեկն անումս, մեկն ամնամ, մյուսն անումս, այն մեկն անում, ինչ անես, կարակ նաև պահածոյացնեք, կարակ նաև դնեք սարցարան, ով ոնց ցանկանում է, մայրիկս անցած տարի պահածոյացրել էր, չնաց, շուշն էլ դեք, որ ես գինն էլ ավայթ եմ փակել, այնա, երբ լինում է այսպիսի բան սեղանին, ուրիշ, ուտելիքի ախորժակ չես ունենում, մայրիկս էլ, որ գնում եմ, եթե հարցնում է սոված ես, սոված չես, սոված չեմ, բայց եթե ես թթվից կա բացած, կապ չունի սոված չսովածը, պարտադիր, առանց որևէ բանի, առանց հաց սարքելու նստում ուտում ենք։ Սիրելի հետևորդներ, մի ողջույն էլ հիշեցի, ուզում եմ մեկնաբանությունը կարդամ ու ողջունեմ իրեն, ցանկանում եմ քեզ ամենալավն ու բարի, խաղաղություն եմ ցանկանում իմ Հայաստան աշխարին, Նաթել Ստեփանավան, գրելավոր իմ մեկնաբանությունը խնդրում եմ կարդաս, կարդացի ու ողջունում ու շատ սիրում եմ ձեզ։ Մի հատ էլ ողջույն անեմ, ողջունում եմ Ապարանի Արագած գյուղից Տիկին Գայանեին, շատ ուրախ եմ, որ նայում եք հոլովակներս, շատ ուրախ եմ, որ այսքան շատ սիրուն այգի ունեք, իմ այգուց էլ ավելի գեղեցիկ, մշակված, քան թե իմը։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, ավարտեցի այսօրվա այս մի գործս էլ, բայց որ ճիշտն ասեմ, համ հոգնեցի, համ մի տեսակ երևի թե լավ չզգացի, այնքան թունդ էր հոտերը, ազդելա, հերփել եմ, գլուխ ցավաց, վիզս բռնվելա, կռացած այդպես գործ անելուց, երկու թաս, այս մեկը մի քիչ կիսատ է, այս մեկը լիքը, այստեղ խառնա, ամեն ինչ էլ կա, բլդրղան, տրտրուկ, գինազուխ, իսկ այստեղ առանձին դրեցի մենակ գինազուխը, իսկ ուտ, ուֆ, անուննի խառնեցի, հա, հարփել եմ, բայց եմ ասում, ծաղիկներս էլ արդեն թարամում, ատան եմ դնեմ ջրում, իհարկե սատանում եմ, լավ լվանամ, երման ջուրը քաշեմ, հանեմ, այնքան պիտի քաշեմ, որ եղունգը այսպես կարողանա ծակի, դես ճաշակի արդեն այնպես չի, եթե սրա թթվից չեք էլ դրել, ուրիշ թթուններ հո դրել եք, գիտեք ինչ աստիճանի են խաշում, ով խրտխրտան պինդա սիրում, քիչ է խաշում, ով փափուկա սիրում, ատամ չունի, շատ է խաշում, հիմա ես տանեմ, խաշեմ ու թթու դնեմ, այսօրն արդեն կավարտվի, օրվա երկրորդ կեսնա, առավոտի չափաթորյակ, ես էլ չգիտեմ ինչ օրյակ դարավ, թթվորյակ էլ դարավ, ես էլ անցնեմ իմ հաջորդ գործերին, որ աշխատում ես շաբաթ-կիրակի օրերին, այնքան շատ է գործ հավաքվում, որ չես կարողանում հասցնես, սաղ իրար գլխի ես տալի։ Սիրելի հետևորդներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, ովքեր նոր են միացել ալիքիս, բաժանորդագրվեք, լայքեք հոլովակներս եւ գրեք մեկնաբանություններ, սիրով սպասում եմ բոլորիդ, իսկ ես գնացի, մնացեք բարով, հաջողություն։